Հարգելի գործընկերներ, հարգելի մարզիկներ, մեր օլիմպիականներ, ողջունում եմ բոլորիդ եւ ուրախ եմ այս հանդիպման համար։ Իհարկե մենք մի տարի սպասում էինք, որ այս իրադարձությունը տեղի ունենա եւ օլիմպիական խաղերը կայանան եւ իհարկե մենք ամբողջ հոգով, ամբողջ մտքով լինելու ենք ձեզ հետ։ Եվ սպասելու ենք ձեր մրցելույթներին, ընդհանրապես կարծում եմ, որ մենք իսկապես սպորտի դերը և հատկապես օլիմպիական շարժման դերը չպետք է թերագնահատենք, որովհետև օլիմպիականները, մեր մարզիկները, մեր երկրի դեսպաններն են, ովքեր ներկայացնում են մեր ժողովուրդը, մեր երկիրը և երկրի իմիջը նաև մեծապես պայմանավորվում է տարբեր հարթակներում մեր մարզիկների ունեցած մրցելույթներով և ես հույս ունեմ, որ մենք այս օլիմպիական խաղերում կունենանք կոնկրետ արդյունքներ։ 17 մարզիկ մեկնում է օլիմպիական խաղերի 8 մրցաձևերից և իհարկե այստեղ կա շատ նուրբ եզր, շատ կարևոր է, որ մենք մեր օլիմպիականներին ոգևորենք, քաջալերենք հաղթանակների, մյուս կողմից նրանց ուսերին չդնենք այնպիսի լրացուցիչ պատասխանատվություն և պարտավորություն, որ մրցահարթակում նրանց կաշկանդի։ Սա թերևս ամենադժվար գործն է մեր բոլորիս և ազգային օլիմպիական կոմիտեի, և կառավարության, և նախարարության, և մարզչական անձնակազմի ինչպես անել, որ բավարար չափով քաջալերենք մարզիկներին, մյուս կողմից այդ հաղթանակի սպասումով իրենց չկաշկանդենք, որպեսզի նրանք իրենց ամբողջ պոտենցիալը կարողանան բացահայտել։ Իհարկե ես ուրախ եմ, որ այս ընթացքում մենք համենայն դեպս ինչպիսի օրակարգ հասել է ինձ, ես գիտեմ, որ այդ օրակարգի լուծման հարցերով մենք հետևական զբաղվել ենք, համոզված եմ, որ բազմաթիվ հարցեր չեն հասել ինձ և նախարարությունը զբաղվել է այդ հարցերի լուծմամբ, համոզված եմ, որ հարցեր կան, որոնք էլի չեն հասել ինձ և ազգային օլիմպիական կոմիտեն, ֆեդերացիաները լուծել են այդ հարցերը և ես շատ կուզեի, որ մենք այս օլիմպիադայից առաջ կարողանայինք մեր օլիմպիական հավաքականին տոգորել իսկապես թիմային տրամաբանությամբ, թիմային տրամադրությամբ և լիցքերով, իհարկե հաղթանակները մեզ շատ անհրաժեշտ են, սովորականից ավելի շատ, երբ մեր երկիրը ինքնավստահությունը, ապագայի նկատմամբ հավատը, այս ծանր փորձություններից միջով անցնելուց հետո վստահությունը սեփական ուժերի նկատմամբ վերականգնի և կարծում եմ սա ասելու կարիք չկա, ես համոզված եմ, որ մեր մարզիկները, մեր օլիմպիականները այս ամեն ինչը շատ լավ գիտեն, մեզնից ավելի լավ գիտեն և ես համոզված եմ, որ նույնիսկ այս ամեն ինչ ասելու կարիք չկա նրանց քաջալերելու իմաստով, որովհետև որևէ կասկած չկա, որ յուրաքանչյուրը առավելագույնը կանի Հայաստանի Հանրապետության դրոշը օրհներգը օլիմպիադայի հարթակից ներկայացնելու համար։ Ես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր մասնակցել են մեր հավաքականը հնարավորինս պատշաճ մակարդակի օլիմպիական խաղերին պատրաստելու համար, որովհետև հասկանում ենք, որ այս բարդ տարվա ընթացքում թերևս ամեն ինչ չէ, որ իդեալական է եղել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև մեր մարզիկներին, մեր մարզիչներին, ովքեր իրենց նվիրվածությամբ նորանոր լիցքեր են հաղորդել մեր մարզիկներին և կարծում եմ իսկապես մեր օլիմպիական հավաքականը պիտի առանձնահատուկ սիրով և գորովանքով վերաբերվի իր առաքելությանը, բայց էլի եմ ասում, հույս ունեմ, որ այս առանձնահատուկ պատասխանատվությունը պիտի նաև ձեզ չկաշկանդի, որովհետև կաշկանդվածությունը միշտ կարող է բերել որոշակի խնդիրների, այնպես որ բոլորիս, մեզ բոլորիս հաջողություն եմ մաղթում։ Պարոն Դումանյան, ունեք որևէ բան ասելու այս կապակցությամբ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուղղակի ուզում եմ հայտնել ձեզ ներկա բոլոր մասնակիցներին այս հավաքի, որ նախարարությունը իրոք ամեն ինչ արել է եւ շարունակի անել, եւ շնորհակալ ենք ձեզ եւ կառավարությանը այն ուշադրության համար, որ դուք հատկապես սպորտին եք ուղղում, դա մենք տեսանք, ականատես եղանք վերջին շրջանում, որ դուք ամենօրյա ռեժիմով հետարկվում եք մեր սպորտսմենների գրաֆիկով, իրենց խնդիրներով, ուզում ենք ուղղակի վերահաստատել, որպեսզի մեր մարզիկները, մեր օլիմպիական կոմիտեի ղեկավարները եւ բոլորս իմանանք, որ մենք միշտ հաստատակամ ենք լինելու այս հարցում եւ անելու ենք ամեն հնարավորը, ինչ որտեղ էլ անհնարը։ Այսքանը։ Պարոն Ծառուկյան, խնդրեմ։ Ամենակարևորը ցաներ ժամանակահատվածը իհարկե կորոնավիրուսը արտակարգ իրավիճակը, որ սպորտսմենների ժամանակ շեղերը պարապելու խնդիրներ ա եղել, իրոք մի տարի հետաձգվեց եւ մրցաշարերը աշխարհի, ասենք թե խաղերը, եվրոպական խաղերը, որ ժամանակահատվածում կարող էին ավելի մեծ ռեյտինգներ ձեռք բերել, որը դա խանգարեց, բայց էլի բոլոր մասնակիցները այս 17 հոգի մասնակցում են, ուրիշ տարիներ մենք ավելացել ենք, սպիտակ քարտերել ենք վերցրել, որ կարենք էլ վերցնենք 4-5 հատ։ Բայց քանի որ ես որոշում կայացեցի, սպիտակ քարտը միայն մասնակցության համար է, ամբողջ աշխարհը նայում է, որ մասնակցում է Հայաստանը, բայց մտնում է, ասենք թե մրցաշար ու անմիջապես պարտվար դուրս է գալի։ Դրա համար այս անգամ որոշեցինք, որ միայն ուժեղները գնան, այսօր մասնակիցները բոլորը ուժեղներն են, որը ասենք բոլորն էլ մեդալակիր են, հենց այնպես ռեյտինգ չեն վերցրել, ու այս անգամ ասենք թե մոտավորապես 3-5 այդ ամենաբանով, որ մեդալ կարող ենք ունենալ։ Ու սպորտը ասենք բոլորն էլ, ասենք չեմպիոններ են, հենց այնպես չկա ուղեկի ստացած։ Դա սպորտն էլ ոնց որ մի քիչ հաջողության նշան է, բայց ամենակարևորը ոչ թե հաջողության, այլ բոլորն էլ պատրաստվել են, բոլորն էլ փորձառու են, բոլորն էլ մասնակցել են եւ օլիմպիական խաղերի, եւ աշխարհի, եւ Եվրոպայի, եւ իրենց կյանքի նպատակն է, որ կարողանան մասնակցել, ազգի պատիվը բարձր պահել, Երագույնը բարձրացնել, հիմնը հնչեցնել եւ մեր ազգին էլ ուրախացնել։ Ոչ մի խնդիր, ոչ մի բան չկա, բոլորն էլ ցանկացած ներկայացված կառավարությունն էլ, նախարարությունն էլ, ֆեդերացիան էլ, օլիմպիական կոմիտեն էլ բոլորը կարգավորված է։ Մեն Աստծո կամոք հաջողություն։ Ասում եմ, ոչ մի խնդիր չկա, լրիվ կաս պատրաստ են, բոլորն էլ ֆորմայի մեջ են, բոլորի նպատակն էլ որ դառնան օլիմպիական չեմպիոններ։ Հայ ազգի պատիվն էլ բարձր պահեն։ Պարոն Գիլյան, ինչ կասեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Իսկապես մենք ամենօրյա կապի մեջ ենք եղել Օլիմպիական կոմիտեի հետ, որևէ խնդիր չի մնացել չլուծված, բոլոր ուսումնամարզական հավաքները անցկացրել են այնտեղ, որտեղ ուզել են։ Բոլոր մարզումներին ում պետք է եղել, ինչ պետք է եղել հրավիրել ենք, վերջին այդ հանրահռչակ ծանրաձողերն էլ եկան տեղ հասան, վերջին մարզումներն էլ դրանցով կանեն ու կգնան։ Ես արձակուրդ եմ վերցրել, ես գնալու եմ ու հմշամարտն ու ծանրամարտը ես մեկնաբանելու եմ նաև։ Պարոն Ծառուկյանի թվերը շատ լավն են, դա Աստված որ այդպես է լինի ու կլինի գրեթե վստահ եմ։ Մենակ մի խնդրանք պիտի ասեմ, պարոն վարչապետ, շատ վաղուց արդեն օլիմպիական պարգևավճարները չի վերանայվել, այն ժամանակ օլիմպիական չեմպիոնը ստացել է 20 միլիոն դրամ, դա համարժեք է եղել 50,000 դոլարին։ Հիմա իջել է 40,000 դոլարի կարգի։ Եկեք չշտապենք, թող բերեն, հետո վերանայենք տան։ Մեդալները ձեզանից մնացածը մեզ։ Շատ շնորհակալ եմ, ես ուրիշ բան չունեմ ասելու։ Շնորհակալություն։ Այս կոնկրետ խոսակցությունը ինչպես ասվեց, այնպես էլ կարվի։ Դե հաջողություն եմ մաղթում ու շատ կարևոր է, որ իսկապես այդ հաղթելու ձգտումը շատ ուժեղ լինի, բայց պատասխանատվությամբ բեռը հանկարծ չկաշկանդի որևէ մեկին եւ ընդհակառակը ավելի քաջալերի եւ ավելի ոգևորի։ Հաջողությունների, հաղթանակների սպասումով բարի ճանապարհ եւ ինչպես պայմանավորվեցինք, մենք ամեն ինչ կանենք, ինչ որ խոստացանք, ինչ որ խոստացել ենք նախ պետքա շատ արագ արվի, իսկ ինչ որ նոր խոստացանք, դա էլ پدگاه نرآورین سارا کار ویشنورا کار میشد.